Նախիջևանում տեղի ունեցավ Թուրքիայի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը։ Հանդիպման արդյունքները այս անգամ ոչ թե մեսիջների տեսքով էին, այլ կոնկրետ հայտարարությունների։ Սրա և այն լինի շուրջ Պաստինֆոյի եթերում զրուցելու ենք դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։ Բայց ես, պարոն Սուրենյան, Ուրդս, շնորհակալ եմ ես եմ հրավերն համար։ շնորհակալ։ Պարոն Սուրենյան, խնդրում եմ ձեր գնահատականը, ինչ կարելի է այսպեսի ենթադրել թուրք-ադրբեջանական տանդեմի հետագա գործողությունների հետ կապված։ Իրենց համար այս պահին խորհրդանշական վայրում հանդիպեցին Ալիևն ու Էրդողանը, մի քանի շանակություն դա ուներ, նախ նրանք կապիտալիզացնում են այն իրենց համար բարենպաստ իրավիճակը, որ ռեգիոնում ստեղծվեց Արցախի վերջին իրադարձություններից հետո. Պատահական չի, որ Ալիևը մի քանի անգամ շեշտեց, որ ինքնիշխանությունը վերջնականապես վերականգնեց Ադրբեջան։ Հրատակ պետք է հասկանալ Արցախի նկատմամբ Ադրբեջանի լիակատար քաղաքական իրավազորությունը։ Եվ երկրորդ, իրենք մեսիջ են հասցեագրում, որ հաջորդ կարևոր օրակարգային առաջնահերթությունը իրենց համար Ադրբեջանի հարավության շրջաններից Նախիջևան ցամաքային կապի, ինչպես նոյեմբերին փաստաթուղթում է գրված, տրանսպորտային հաղորդակցության, ինչպես իրենք են ասում, այսպես կոչված Միջանսկի հարցն է, և չեն էլ թաքցնում, այո, իրենք շատ բացահայտ մեսիջներ էին ուղում, փորձում են հարցը միջազգայնացնել, պատահական չէ, որ այսօր Ֆիդանի և Բլինքենի հեռախոսազրույցի ժամանակ խոսվել է ցամաքային այդ կապի մասին, ակնհայտ է, որ իրենք խնդիրը փորձում են միջազգայնացնել կամ Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար և կամ կազուս բելի ստեղծելու համար, հետո նոր պատերազմ ցանցազերծելու նպատակով։ Սա ակնհայտ է, այսինքն թուրքական դաշնակից պետությունները Ղարաբաղի սուբյեկտությունը և Լեռնային Ղարաբաղ վարչատարածքային միավորը ոչնչացնելուց հետո կամ Ղարաբաղը հայատապելուց հետո, ինչպես կզեք, մա անցել են ես գործողությունների մյուս փուլին, սրանով սնանք դարձնելով Նիկոլ Փաշինյանի և նրա թիմի պնդումները շարունակական, ուղիղ տեքստով չէին ասում, բայց ակնարկում էին, որ Ղարաբաղը փորը տալով կարող էին գերեշխավորել Հայաստանի տարածքային ամբողջականությունը, անվտանգությունը և այլն, տեսանք, որ այս քաղաքականությունը սնանք է, և տեսանք, որ Ալիևը ամբողջ մենյուն դեմ է տվել Հայաստանի պահանջների և փորձում է առավելագույնը կորզել թուլացած Հայաստանի անատամ իշխանությունից։ Դուք նշեցիք ինչ որ իբրև թե փրկել Հայաստանի տարածքային ամբողջականություն եւ այլն, բայց Արցախում փաստորեն հայերի ցեղասպանությունից եւ այդ բռնի տեղահանումից հետո որպես հիմնական նպատակ ու թիրախ արդեն դրվել է Զանգեզուրի միջանց կոչվածը եւ հենց այս Նախիջևանյան հանդիպման ժամանակ էլ Էրդողանը ինչ որ առումով կարծեք թե Իրանին թիրախավորեց կամ Իրանին ինչ որ մեսիջ ուղարկեց ասելով որ սա իրենց տարածքներն են, իրենց հողերն են, իսկ իրենք ինչ ցանկանան այն էլ կանեն, նկատի ունենալով, որ Իրանը եւ իրանական կողմը ամենաբարձր մակարդակով բարբերաբար խոսում է, որ իրենց համար Զանգեզուրի միջանց կոչված անթույլատրելի է։ Գաղտնիք չի, որ Իրանը երկու կարմիր գիծ ունի, որում առաջի կարմիր գիծը վերաբերում է ռեգիոնում տարածքի սահմանների անխախտելությանը, այս հարցում բնականաբար նույն Զանգեզուրի Միջանսկի կամ Սյունիքի դեմ ոտնձգության հարցում Իրանը մեր գլխավոր դաշնակիցն է։ Մյուս կողմից Իրանը դնում է աշխարհակահաղաղական ստատուս քվոյի պահպանման անհրաժեշտությունը։ Այդ աշխարհակահաղաղական ստատուս քվոյի պահպանումը իր համար շատ կարևոր է, իսկ խոսքը վերաբերվում է ռեգիոնալ ուժերի ներթափանցման անթույլատրելությանը։ Հիմա, բայց պետք է հասկանանք, որ դիվանագիտությունը հնարավորությունների նաև կոմպրոմիսների արվեստ է և հաշ չի, որ Իրանը մեր շահերը մեր փոխարեն պետք է պաշտպանի։ Իսկ կարևոր է նման դաշնակից ունենալը։ Բայց օրինակ այսօր Էրդողանը մի այլ հայտարարություն է արել, որտեղ դարձավ Զանգեզուրի Միջանսկի պաշտպան անհրաժեշտության մասին է խոսել ու վերջում իմիջիայլոց
Նշել է, դե պարզա, որ միջայլոց հայտարարություններ չեն լինում, որ Իրանից դրական ազդակներ են ստանում։ Սրանք տարբեր բաներ կարող ենք հասկանալ։ Եվ նույն ժամանակ այսօր տեղի ամրոցել ռայիսի Պուտին հեռախոսազրույցը, որի ժամանակ դարձյալ քննարկել են հայ-ադրբեջանական կարգավորման հարցեր ու խոսվել է 3+3 ձևաչափի գործարկման անհրաժեշտության մասին, որպես ռեգիոնալ խնդիրները լուծելու գործիքակազմ։ Մենք տեսնում ենք, որ շատ ակտիվ, բազմաշերտ գործընթացներ են տեղի ունենում տարածաշրջանում։ Ցավոք սրտի Հայաստանը այնպիսի տպավորություն է, որ դուրս է այդ ակտիվ քննարկումներից։ Իհարկե մեր մոտ էլ են այցեր տեղի ունենում, բայց այդ այցերը և հնարավորություններ են առաջացնում, և ցավոք սրտի շատ մեծ ռիսկեր են առաջացնում, եթե հաշվի առնենք, որ մենք գտնվում ենք ռուսական, թուրքական և իրանական շահերի խաշմերուկում, և այդ ռեալությունները անտեսել չենք կարող։ Օրերս ադրբեջանական կողմը ևս մի հայտարարություն տարածվեց, որ իբրև թե իրենց պաշտպանության բանակին պատկանող կամազմագնիշի ավտոմեքենայականի վրա պայթել ունեն 2 զոհ և 1 վիրավոր, և օբյեկտիվ պատճառներով տարբեր, հա, շրջանակներ, վերլուծական շրջանակներ մտավախություն են հայտնում, որ դա գուժում է նոր հարձակման մասին, որովհետև իր ցանկացած հարձակումից առաջ ադրբեջանական կողմը այսպիսի քարոշչական մեխանիզմներ է օգտագործում և սադրանքների գնում։ Հիմա ես չեմ կարծում, որ նոր հարձակում կլինի մոտ ապագայում։ Նախ, ընդհանուր քարոշչական ֆոնը Ադրբեջանում հիմա այդպիսին չէ, իսկ դուք լոկալ մի դեպքի մասին խոսեցիք, որը չեմ կարծում որպես պատրվակ օգտագործեն, որտեղ մենք տեսնում ենք, որ իրենք հիմա շեշտը դրել են Զանգեզուրի միջանցքի հարցում Հայաստանի և միջազգային հանրության վրա ճնշում բանեցնելու։ Դրանից միջև ռազմական գործողություններ, մի փուլ պիտի անպայման ինչ-որ տևական շրջան պիտի անցնի, այսինքն միանգամից ենթադրել, որ Արցախից հետո իրենք անմիջապես կանցնեն նոր ռազմական հարձակման, քիչ հավանական է։ Իսկ կուտակվող զորքը սահմանին։ Կուտակվող զորքը պարտադրական դիվանագիտության գործիք է։ Ուժի սպառնալիք է։ Այո, պարտադիր չի, որ անպայման հարձակման համար անեն, մանավանդ որ այս փուլի հիմնական թիրախը իրենց Արցախն էր, դա արդեն ակնհայտ է։ Սա մեկ։ Բայց եթե խոսքը Ադրբեջանի մասին է, ոչինչ բացառել չի կարելի, վերջո իրենք կարող են այդ փաստը խնամքով պահել հիմա, հետո մանիպուլացնել և օգտագործել, երբ որ իրենց անհրաժեշտ է։ Այսինքն իրենք շատ հմուտ են այս առումով, քարոշչական, դիվանագիտական, հարուստ գործիքակազմ են կիրառում։ Մենք տեսանք, չէ՞, որ այս Արցախյան հարձակում իրենք գրեթե 2 ամիս այսպես շատ ինտենսիվորեն, հետևողականորեն, փոխլրացման սկզբունքով, ընդ որում մինչև վերջին պահը քողարկում էին հիմնական թիրախը որն է լինելու, այսինքն ուզում եմ ասել, ձեր հարցը լեգիտիմ իրավունք ունի, բայց այս պահին պատերազմի նոր էսկալացիայի ռիսկը մի քիչ ավելի քիչ եմ տեսնում, բայց որ իրենք փորձելու են Հայաստանի վրա առնվազն 3 կետով ինտենսիվ ճնշումը շարունակել, դա փաստ է։ Այդ 3 կետերն են Միջանցքը, մանավանդ որ նոյեմբերին փաստաթուղթ իրենց նման ինչ-որ հնարավորություն տալիս է, փաստականների վերադարձը ադրբեջանցի, որ իրենք պնդում են, և դելիմիտացիայի, դեմարկացիայի ադրբեջանական պարամետրերի ընդունումը։ Այս 3 կետը իրենց համար իրենք կարող են նույնիսկ կազուս բելի դարձնել, այսինքն այնպես անել, որպեսի լեգիտիմացնեն իրենց պատերազմի իրավունքը, եթե Հայաստանը այս 3 կետերին ընդդիմանա, հաշվի առնելով ուժերի դիսբալանսը, ցավոք սրտի նաև համաշխարհային տուրբուլենտությունը, եթե Ռուսաստանի ու միջազգային մյուս խաղացողների ուշադրությունը բևեռված է Ուկրաինայի վրա, դա միանգամայն հնարավոր սցենար է։ Պարոն Շահյանց, տեսեք, նաև ֆրանսիական կողմը Էմանուել Մակրոնի, հա, մակարդակով հանդես է եկել Հայաստանի դարձքային ամբողջականությունը պաշտպանելու պատրաստակամությամբ, այն դեպքում, որ Ադրբեջանի նախագահը պարբերաբար սպառնում և սաստում է Էմանուել Մակրոնին։ Ինչ է կարծում, Ֆրանսիան ինչպես է պատրաստվում հակադրվել թուրք-ադրբեջանական տանդեմին։ Մենք պիտի գոհունակություն իհարկե հայտնենք, որ
արևմտյան բոլոր խաղացողները, այդ թվում Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա ման հայտարարություններ են անում։ Մյուս կողմից այդ հայտարարությունները արժեք չունեն, եթե դրանք ուղղված չեն գործնական գործիքակազմով Ալիևի ագրեսիվ քաղաքականության սանձմանը։ Մենք ռեալ քայլեր արևմտքի կողմից չենք տեսնում։ Ավելին, ես մի բան եմ ուզում հիշեցնել։ Մի քանի օր առաջ Արցախյան ողբերգությունից Յուրի Քիմը, որը հիմա Հայաստանում է, պետքարտուղարի տեղակալի պաշտոնակատարը, հայտարարել էր, որ իրենց համար երկու կարմիր գիծ կա Լեռնային Ղարաբաղի վերաբերող, առաջինը, որ անհապաղ պետք է բացվի, Միջանսկը, և երկրորդը, որ իրենք չեն հանդուրժելու Ադրբեջանի հարձակումը Ղարաբաղի ժողովրդի վրա։ Հարձակումը տեղի ունեցավ, միջանցն էլ բացվեց, բայց որպես ոչ թե հաղորդակցության միջոց Հայաստանի հետ, այլ որպես աղետաբեր տեղահանության խողովակ։ Բայց հա, նոր դեր զոր, բայց մենք չտեսանք, որ Միացյալ Նահանգները որևէ պատժամիջոց է կիրառում։ Մեր մոտ մոդայ է միայն ռուս խաղապաների անգործությունը քննադատել, ու ճիշտ էլ անում ենք, որ քննադատում ենք, Ռուսաստանին էլ բազմաթիվ հարցեր ունենք տալու, որտև նրա մոտիվացիաները ինձ համար հասկանալի չեն Արցախի վերջին ողբերգության ժամանակ, բայց մենք պատասխանատվությունը չպետք է ազատենք նաև արևմուտքին, որը լալա հարաշ տեքստերից անդին, ըստ էության սանձով որևէ բան չի արել Ադրբեջանի նկատմամբ, դեռ ավելին որոշ դեպքերում խրախուսել է։ Օրինակ նույն Պրահայի հայտարարությունը խրախուսում էր, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անպտուղ նիստը խրախուսում էր։ Հիմա երբ որ Քիմի հայտարարությունից ու Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունից հետո պատժամիջոցներ չկա, խրախուսում է։ Բացի այդ, այստեղ կա Ֆրանսիայի պարագայի նաև կարողությունների հարց։ Ֆրանսիայի քթի տակ չէ լավ, այն աֆրիկյան երկրներում, որտեղ տեղակայված են ֆրանսիական զինված ուժերի ստորաբաժանումներ, այդ երկրները դուրս բերեցին Ֆրանսիայի ազդեցությունից նույնիսկ այդ պարագայում, եթե իր պրոտեկցիայի տակ գտնվող երկրների անվտանգությունն ու մի շարք այլ հանգամանքներ չի կարողանում ապահովել Ֆրանսիան, ինչպես է հավակնություն ցուցաբերում Հարավային Կովկասում։ Ուզում եմ ասեմ, ականջին հաճելի հայտարարությունը լսենք և թույլ գոհունակություն ունենանք, բայց սրտով չդատենք այս հարցերում, ականջից ստացած ինֆորմացիան ավելի լավ կլինի ուղեղ փոխանցենք, այսօր ցավոք սրտի որևէ երկրի շահ չունի լինելու Հայաստանի դաշնակիցն դեմ Թուրքիայի և Ադրբեջանի, իրականությունը սա է։ Դա չի նշանակում, որ այդ երկրները մենք չպետք է աշխատենք, մենք ակտիվ պետք է աշխատենք և Ռուսաստանի հետ, Միացյալ Նահանգների հետ և Եվրամիության հետ, իրենք բոլորը մեր Ռուսաստանը դաշնակից, իսկ մյուսները մեր գործընկեր բարեկամ երկրներ կամ կենտրոններ են, որոնց հետ արդյունավետ, բայց ոչ պատրանքային քաղաքականությունը անշուշտ անվտանգային բարձիկներ է ստեղծում Հայաստանի համար, բայց այն, ինչ որ ես խոսում եմ Հայաստանի գործող իշխանության մասնագիտական ոչ կոմպետենտ լինելու պատճառով զրոյացած։ Որպես ձեր խոսքերի հաշարունակություն հարց, մտավախություն կա, օբյեկտիվ մտավախություն կա, որ Արևմուտքը Հայաստանի գործող վարչապետին տանելու է Գրանադա և Պրահայի օրինակով հրամցնելու է մի փաստաթուղթ ստորագրման, որը ամբողջականացնելու այսպես Հայաստանի ու Արցախի դավադրական հանձնումը Ադրբեջանին։ Դուք սրա մասով ինչ ենթադրություններ կարող եք ասել։ Արդեն Արցախը հանձնված է, չկա գոյություն չունի Արցախ։ Մի քանի օրից ինքը դառնալու է պատմության դասագրքի տերմին։ Եկեք մենք մեզ չխափենք, Արցախի հարցում ամեն ինչը փակված է։ Այլ բան, որ Գրանադայի անարդյունավետ հանդիպումը կամ հանդիպումը, որը ոչ թե կլուծի իրականում հայ-ադրբեջանական հարաբերությունների հարց, այլ
փորձեն այդ ֆորմատով Ռուսաստանի դուրս մղման հարց լուծել, կարող են նոր արագության նոր էսկալացիայի պատճառ դառնալ։ Այո, Եվրամիության հարթակը ես բոլոր հարթակների համեմատությամբ համարում եմ ամենավատ հարթակը մեր համար, որտեղ այդ հարթակից եկած մեսիջները որևէ դրական նշանակություն չեն ունեցել հայկական կողմի համար։ Ընդհակառակը այնտեղ խրախուսվել է այն իրավիճակը, որ ստեղծվեց Արցախում, այնտեղ որևէ գործուն մեխանիզմներ չեն ստեղծել, որը հնարավոր դարձներ արցախցիների իրավունքների եւ անվտանգության ապահովումը։ Դումեք պետք է հասկանանք այդ հարթակը ինչի մասին է։ Այդ հարթակը Լեռնային Ղարաբաղի խնդրի կամ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման մասին չի։ Այդ հարթակը Ռուսաստանի դուրսմղման մասին է տարածաշրջանից։ Ես շատ զգուշությամբ պիտի Փաշինյանը կամ Հայաստանի իշխանությունը մոտենան այդ հարթակին, չնայած Փաշինյանը վաղուց արևմտյան կտերը կերել է, չնայած իրենք ուտել չեն տալիս, գիտեք, պատրանքներով, ֆանտազիաներով առաջնորդվող մարդ է եւ իրականության գեղաթյուրված ընկալում ունի ռեալությունը հասկանալու փոխարինիք։ Իշխոր միշտ ֆանտաստիկ ծրագրերով ապրող մարդ է, անիրական մոլագարության հասնող։ Պատերազմից առաջ նրան հանգիստ չէր տալիս Տիգրան Մեծի փառքը։ Այդ փառքի հետևից գնալով փլատակների վերածեց Արցախը, Հայաստանի սուբյեկտությունը հասցրեց ապակին։ Հիմա իրան հանգիստ չի տալիս Զելենսկու փառքը։ Դա էլ նշանակում է, որ արդեն Փաշինյանը իր այդ մոլագար մտասևեռումներով Արցախը կործանելուց հետո խաղադրույքի վրա է դրել Հայաստանի նրա ճակատագիրը։ Պարոն Սերենյան, ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը նամակ էր հղել Հայաստանի գործող վարչապետին։ Ձեր կարծիքով ինչի մասն էր այդ նամակը, որովհետև սոցիալական ցանցերում էր հասարակությունը այսպես ոգևորվել է, բայց տպավորություն էր, որ բովանդակությունը այսպեսին էր։ Ջո Բայդենը պարզապես ասում է, որ հետ մեզ հետ միասին ցավում է եւ լացում է Արցախայերի համար, եւ ինչ որ միտեղ էլ ասում է, որ մի քիչ գումարով ձեզ կօգնենք։ Շատ սովորական ստանդարտ նամակ է, անկախության տոնի արթիվ հասցեագրված։ Մեր հասարակության էքստազը առհասարակ չեմ հասկանում։ Ես ասում եմ, չէ՞, մեր հասարակությունը ականջներով է սկսել մտածել, որը շատ վատ բան է։ 100 տարի առաջ մեր պապերը, առաջին հանրապետության հիմնադիր հայրերը, էլի ականջներով էին մտածում։ Միչև պետության ողնաշարին հարված ստացանք։ Այն ժամանակ էլ գնացել էին արևմտյան ինչ-որ երազախապությունների հետևից, Սևրի դաշնակի եւ այլն, արդյունքում ստացան Ալեքսանդրապոլի փլատակներ։ Բարեբախտաբար հնարավոր եղավ Հայաստանից մնացած բեկորները գոնե սովետական Հայաստանի մեջ ինչ-որ ձևով միավորել։ Երկրորդ անգամ նույն փորձանքի միջով կանցնենք, բայց դեռ հայտնի չի, այս անգամ հնարավոր կլինի պետությունից ինչ-որ բան փրկել։ Չի կարելի տեքստերը էմոցիայով կարդալ, չի կարելի ամեն բառ, ինչքան էլ չարացած լինենք ռուսների վրա, դա հիմք չի տալիս իրականությունը այնքան կորցնենք, որ ցանկացած աշխարհակահաղակական կենտրոն մեզ պլպլան թղթով կոնֆետի կարողանա գայթակղել։ Տեսեք, Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերություններում, Հայաստանի գործող իշխանությունը Ռուսաստանի հետ հարաբերություններում կարծեք թե վաբանգ է գնում եւ մեղադրում է ոչ միայն Արցախում տեղի ունեցածի համար, այլ նաեւ Հայաստանի ներքաղաքական իրադրության համար։ Այստեղ կարծեք թե երկու սցենար կարելի է, հա, դիտարկել։ Մի սցենարով Հայաստանը դադարեցնում է իր գործընկերային, չգիտեմ, դաշնակցական հարաբերությունները Ռուսաստանի հետ, այդ դեպքում ինչ է մեզ սպասվում, եւ երկրորդ սցենարը շարունակ են այս լարված հարաբերությունները, սակայն արդյունքում ով է շահում, որովհետև թշնամին ակնհայտ հա ցեղասպանությունը իրականացրեց Արցախում, հիմա սպառնում է Հայաստանին, Սյունիքին, ամերիկաներ պարզապես ասում են, որ այսպես հպանքի փոքր։ Ես չգիտեմ, նույնիսկ աշխարհում կա այլ ժողովուրդ երկրորդ, որ այսքան դասեր չքաղի իր ողբերգական պատմության վերջին 100 ամյա
հարյուրամյակի տարր իրադարձություններից։ Ասում եմ, մենք մեկը մեկին կրկնում ենք 1918-20 թվականների պատմության ընթացքը։ Շատ ավելի ողբերգական, գիտեք, շատ ավելի ողբերգական դրսևորումներով։ Օրինակ 20 թվին Արցախը չհայատապվեց։ Եվ ընդհանրապես Արցախը երբեք չի հայատապվել։ Պարսկական տիրապետության տակ, ոչ մի սովետական տիրապետության տակ, ոչ մի ընդհան, փուլում։ Հիմա բաց հակադրության մեջ է տանում Փաշինյանը Հայաստանը Ռուսաստանի հետ, առանց արտաքին աջակցության որևէ հույս ունենալ։ Սա մեղմ ասած արկածախնդրություն է, ես կասեմ նույնիսկ դավաճան անպատասխանատվություն է, կամ անպատասխանատու դավաճանություն է, որովհետև սա ամենակարճ ճանապարհն է Հայաստանը դնել տարածքային կորստի զոհերի առումով հարվածի տակ։ Ռուսաստանը լավ բարեկամ չէ, բայց կարող է սարսափելի դշնամի դառնալ։ Սա հիշեք, սա հետ սովետական դեպքերը նայեք, Ուկրաինա, Վրաստան, ու ասածս կարծեմ մերկա պարանոշ չէ։ Մի քանի շեշտադրում եմ ուզում անել։ Եթե Ռուսաստանը լավ դաշնակից չէ, դեռ չի նշանակում, որ մեզ անվտանգային այլընտրանքային առաջարկներ են անում արևմտյան որևէ կենտրոնից։ Չկան նման առաջարկներ։ Հիմա ավելի լավ է ծակ Հովանոցը, թե ընդհանրապես Հովանոցի բացակայությունը ուժեղ անձրևի պարագայում։ Սա մեկ։ Եթե Ռուսաստանը չի բավարարել մեր ազգային իղձերի օրակարգը, դա չի նշանակում, որ Արևմտյան որևէ մայրաքաղաք պատրաստ է այդ օրակարգը բավարարել։ Բացարձակապես, մենք տեսանք, ինչքան անտարբեր միջազգային հանրությունը հետևեց Արցախի ցեղասպանությանը, և ըստ էության 100 տարի հետո էլ մեզ ընդամենը առաջարկելու են հումանիտար տներ կամ որբանոցներ բացել, ինչ որ գումարներ տրամադրելով։ Եվ վերջապես, եթե գնում ես Ռուսաստանի դեմ հակազդեցության, կներեք, հակադրության, պիտի սպասես, որ ստանալու ես շատ դաժան հակազդեցություն հենց Ռուսաստանի կողմից։ Շամպայնով չեն դիմավորելու Մոսկվայում այդ լուրը, և երեկ իրենց արտգործնախարարության հայտարարությունը հենց դրա մասին էր։ Մեր հասարակության, չգիտեմ, որոշակի շերտեր, որ չգիտեմ ինչով են ապրում, ոգևորված են։ Ինչից է ոգևորված, երբ ռեսուրսով քեզանից հազարապատիկ, միլիոնապատիկ ուժեղ պետությունը քո մարտահրավերը ընդունել է վարչապետի և ասում է պատրաստվի հարվածների։ Այսինքն, արտաքին քաղաքականության նպատակը պիտի լինի դաշնակիցների թվի ավելացումը։ Սա է նորմալ արտաքին քա։ Տեսեք, մենք ունեցել ենք 3 նախագահ, որոնց բոլորի արտաքին քաղաքականության առանցքը տարբեր անուններ են ունեցել այդ քաղաքականությունները, բայց գրեթե նույնն է եղել։ Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ դա կոչվում էր բալանսավորված հավասարակշիռ արտաքին քաղաքականություն, Ռոբերտ Քոչյանի ժամանակ կոչվում էր կոմպլեմենտարիզմ, Սերժ Սարգսյանի կողմ ժամանակ կոչվում էր եվ-եվի քաղաքականություն, բայց բոլորի այդ բոլոր քաղաքականությունների նպատակը նույնն էր՝ խորացնել ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի հետ, միևնույն ժամանակ զարգացնել հարաբերությունները Արևմուտքի հետ, չդառնալով իրենցից որևէ մեկի ֆորպոստը։ Սա էր։ Եվ մենք հրաշալի հարաբերություններ ունենք մի կողմից Ռուսաստանի, մի կողմից Եվրամիության, Միացյալ Նահանգների հետ։ Նիկոլ Փաշինյանը որտեղ գրեց այսպես կոչված տխմար մի բան, զրոկետից քաղաքականություն, որը հանգեցրեց նրան, որ մենք կատարելապես ինստիտուցիոնալ անդունդը գլորեցինք հայ-ռուսական հարաբերությունները, մեր թշնամիների թիվը մեկով ավելացնելով, և որևէ դաշնակից ձեռք չբերեցինք Արևմուտքում։ Ֆրանսիաները մեզ դաշնակից չի, մենք չխաբենք մեզ, որտև դաշնակիցը առաջին հերթին պատասխանատվություն է ստանձնում քո երկրի ժողովրդի անվտանգության ապահովման հարցում։ Դուք նման բան Ֆրանսիայից կամ որևէ երկրից լսել եք։ Այո, բարեկամ երկիր է, բայց բարեկամի ու դաշնակցի արանքում կներեք
զուտ քաղաքականության մեջ ահռելի սահմանցորի տարբերություն կա։ Ինքը քեզ կարող է կարեկցել, կարող է աջակցել, բայց քո անվտանգության համար պատասխանատվություն չի ստանձնի երբեք։ Եվ վերջում, պարոն Սուրենյանց, Երևանում բողոքի ակցիաներ են, սակայն ժողովրդի շրջանում մտավախություն կա, որ այս ակցիաները ևս կարող են մարել, կլինի նոր հիասթափություն, եւ այդ դեպքում ով պատասխան կտա հայրենազրկման համար։ Ժողովրդի հիասթափությունը շատ տեղին է, պարզ ասեմ, որևէ մեկը ինձ չի կարող, չէ՞ կասկածել, որ իշխանության օրակարգ եմ սպասարկում։ Ուրեմն, եթե ես էլ մտահոգություն ունեմ, ես էլ հասարակության մի մասնիկ եմ, կամ մեր կուսակցությունն էլ հասարակության ինչ-որ սեգմենտի շահերի ներկայացուցիչը։ Գիտեք, այդ հիասթափությունը ինչից է առաջացել, որտեղ ձևավորվեց ընդդիմադիր հարթակ, այդ կոմիտեն, ընդդիմադիր օրակարգ, որը մեկը մեկին կրկնում են այն հարթակն օրակարգը, որոնք ռեալության հետ շատ քիչ կապ ունեն եւ արդեն երկու անգամ շարժումը տարել են կատարյալ ձախողման։ Այս պարագայում հասարակությանը մեղադրել, որ կրեատիվ լուծումներ չի տեսնում եւ հետեւաբար շարժման հաջողություն չի տեսնում, կներեք, այդտեղ հասարակության խնդիրը չէ, էլիտայի խնդիրն է։ Այ օրինակ ձեր տեսախցիկը նաեւ ուղիղ եթերներ է ապահովում եւ այլն, հետևում ենք, չէ՞, կամ հարյուրավոր տեսանյութեր եք, այդ նույնիսկ պատմելու բան չի, որտեղ հասարակությունը բոլոր լիդերներից իրանց դժգոհությունը արտահայտում այնտեղ, այսինքն դա թաքցվող բան էլ չի, մի կադր չի, երկու կադր չի։ Ես նույնիսկ ուրախ եմ, որ այսօր պաուզա են տվել, որտեղ վախենամ այսօրվա հանրավակը հենց դառնար այդ դժգոհության դրսևորում հասարակության, արդեն հարթակից, ոչ թե իշխանությունից, ոչ թե իշխանությունից։ Պետք է ընդդիմադիր նոր կոնսոլիդացիան։ Ես ոչ թե այս պահին հարթակում եղած մարդկանց հեռացնելու խնդիր եմ լուծում, ես ասում եմ, այդ ու մանավանդ իրանց հնացած օրակարգ, օրինակ ինչ Արցախը փրկելուց են խոսում, որ Արցախը հայաթափվում է, ու մի օրինակ ասեցի, բավական է, չէ՞, ոչ միայն իշխանությունը չպետք է խապի ժողովրդին, այլ նաև ընդդիմությունը։ Ռեալիստական բաներ պիտի ասես, պիտի Պոստ-Նիկոլյան շրջանի քո պատկերացումները շարադրես քաղաքական բողոք, որպեսզի քո հետևից հասարակություն գա։ Շատ ներողություն, պարոն Սուրենյան, բայց 2018 թվականին հասարակությունը գնաց մի մարդու հետևից, ով անգամ մի ժամ հետոյվա ծրագիր չուներ։ Դրա համար էլ հասարակությունը իմը շատ զգուշավորությամբ է վերաբերվում։ Կներեք, հենց հասարակությունը այդ ապտակ ուտելուց հետո ավելի պանչկոտ դարձել քաղաքական ուժերի հանդեպ։ Տեսա, որ մի արկածախնդիր լուզեր, ընդամենը Սերժին մերժելու կարգախոսով կարող է գալ իշխանության եւ երկիրը վերացի փլատակների։ Հիմա հասարակությունը շատ պահանջկոտ է դարձել, որտեղ չի ուզում կրկնի 2018-ի ճակատագրական սխալը։ Երևի պահանջկոտությունը ավելի լավ է, քան ծախորդ Փանոսի ու Քաշնազարի սիմբիոզով մեկին իշխանության բերել, ինչպես տեղի ունեցավ։ Սա ձեր դիտարկման պահանջկոտություն է, թե պարզապես անտարբերություն կամ մտածած վիճակ։ Գիտեք, տեսեք, ես հիմա եմ ուզում եմ իշխանությանը դարմասնեմ ու ավելի շատ իրան եմ դարմասնելու։ Իրանք սխալվել են, որ կարծել են այս պարագայում իրանց գլխավորդի հակառակորդը այս հարթակն է, ինչ-որ կուսակցություն է կամ ինչ-որ դաշինք է, Իշխան Սաղաթելյանն է կամ Պողոս Պողոսյանը կամ Սուրեն Սուրենյանը, բացարձակապես այս անգամ իշխանությունը շատ լուրջ պրոբլեմ ունի, որովհետև Իրանի տարբերություն նախորդ երկու այն դիմադրության շարժման եւ փրկության շարժման ի տարբերություն այն փուլերի, հիմա հասարակության հետ իրանք խնդիր ունեն, ոչ թե ինչ-որ հարթակի, այսինքն ավականություններն էլ դարաշավի դեպ ցույց տվեցին, արդյունքները, բոյկոտը։ Այսինքն, եթե նույնիսկ այս հարթակը ենթադրենք չհաջողի, հասարակական բողոքական տրամադրությունները ոչ մի տեղ չեն վերանալու, ստեղծվելու է նոր հարթակ, գալու է այն լիդերը, ու դա տեղի ունենալու, ասեմ, առաջիկա 4-6 ամսվա ընթացքում։
Որը Նիկոլ Փաշինյանին ասելու է, պարոն Փաշինյան, դուք չեք տիրապետում իրավիճակին, ձեր միակ ելքը հրաժարական տալն է։ Ուրեմն ես գիտեմ ժողովրդի հիասթափություն, մի բան եմ ուզում ասեմ։ Երկու պատճառ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հասցրել է ֆիասկոյի եզրին։ Առաջինը քաղաքային ընտրություններն էին, որը այնպիսի հարված էր, ծանր նոկդաուն էր իշխանության համար, այսպես ասեմ, որից ինքը դժվար թե ուշքի գա, եթե նույնիսկ Ավենյանին անասնագողությամբ քաղաքական կարգեն քաղաքապետ։ Երկրորդ պատճառներն է, որ արտաքին այս խնդիրների պատճառով իշխանության շուրջ միջազգային կոնսենսուսը փլուզվում է։ Այնպես որ 2024 թվականի առաջին ամիսներին կամ Փաշինյանը ճողոպրելու է Հայաստանից, կամ իր թիկնազորի կողմից կալանավորվելու է ժողովրդի ճնշման տակ։ Անկախ նրանից ես հարթակը կհաջողի, թե չէ, սրանք գնան, ես կգամ, ես գնամ, ուրիշը կգա։ Շատ մոտ է այդ ժամանակը, որ Փաշինյանը հասարակության ճնշման տակ կամ փախչելու է, կամ կալանավորվելու է։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես էլ շնորհակալ։ Այսօր իմ հյուրը դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցն էր։ Համախմբվենք և փրկենք մեր հայրենիքը ներքին ու արտաքին թշնամուց։